Բարև ձեզ, հարգելի հայեր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք և ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Գտնվում եմ Խրոնինգենի թաղամասերից մեկում, շատ հասարակ թաղամաս, ոչ մի յուրահատուկ բան չկա, շենքեր, տներ, և ամեն մի թաղամաս ունի իր երեխաների խաղահրապարակը։ Մի փոքր դիտենք, թե ինչպես են լինում այսպես այստեղ խաղահրապարակները։ Հասարակ մի թաղամաս, տեսնում եք շենքեր, այստեղ մարդիկ են ապրում։ Եվ այսպես մտնում ենք խաղահրապարակը, այստեղ ֆուտբոլային երեխաների համար խաղալու տեղ, այստեղ փոքրիկ մի թաղամասի հետ հավաքվելու տեղն է։ Տեսեք, ինչ սիրուն բասկետբոլի խաղալու տեղով, վերևը ցանցով փակած, որպեսզի գնդակը այն կողմ չանցնի։ Այսպես շատ խնամված, գեղեցիկ, աղբամանը այստեղ դրած, բնականաբար տարբեր տարիքի երեխաների համար նախատեսված խաղային մասեր, տեսեք, սա ավելի մեծ երեխաների համար է, կարող են մագլցեն այդ վերևը։ Ծաղկունք։ Քիչ առաջանանք։ Ուրեմն այնտեղ կարող են երեխաները մագլցեն, բարձրանան։ Ասենք, ու այստեղ ամեն ինչը նախատեսված է, նորից իմիջիայլոց աղբաման, աղբամանները շատ են, ամեն ինչ նախատեսված է ապահովության մակարդակով, այսինքն այնպես են սարքել, որ հանկարծ երեխաները իրենց չվնասեն։ Ինչ եք ասում, մի հատ էսի չփորձենք։ Փորձենք։ Սա արդեն պատրաստ եմ, պատրաստ եք։ Գնացինք։ Ամենագեղեցիկ երգն է։ Երբ լուսինը երկնքում լուսավորում է, և ծովը հանգստանում է, քո հիշողությունները իմ սրտում են, ինչպես աստղերը մութ երկնքում։ Հայաստանում, Երևանում, բոլոր մնացած քաղաքներում, գյուղերում պիտի լինեն այսպիսի խաղահրապարակներ, որպեսզի երեխաները խաղան, զարգանան, ուրախ լինեն և մեծանան։ Բոլորիդ սիրում, հարգում եմ, մնացեք բարով։